Ինչով ես ջուրը տաքացնում ձեր տանը։ Սրանցով։ Արի մեկ րոպեում ցույց տամ էներգախնայող եւ շահավետ փոխարինում։ Այս սարքը կոչվում է ջերմային պոմպով ջրատաքացուցիչ։ Կոնկրետ այս մոդելը 80 լիտր տարողությամբ է։ Այն իրենից ներկայացնում է տաք ջրի բակ ներկառուցված ջերմային պոմպով, որը գտնվում է բակի վերևի հատվածում։ Ջերմային պոմպով ջրատաքացուցիչը ծախսում է 3,5-ից 4 անգամ ավելի քիչ էլեկտրաէներգիա, քան ՀՀ շուկայում տարածում գտած էլեկտրական տաքացուցիչները։ Այստեղից միանում է սառը ջուրը, իսկ վերևի հատվածում տաք ջրի ելքն է։ Սա կառավարման վահանակն է, որի միջոցով ընտրում եք ցանկալի ռեժիմը։ Կան աշխատանքային երկու ռեժիմներ՝ էկոնոմ, երբ աշխատում է միայն ջերմային պոմպը, ապահովելով առավելագույն էներգախնայողություն, և հիբրիդային ռեժիմ, երբ միանում է էլեկտրական տենը՝ հնարավորություն տալով արագացնել ջրի տաքացումը։ Առկա են 80-ից 300 լիտր տարողությամբ տարբերակներ։ Մանրամասների համար կապ հաստատեք մեզ հետ։